Վերջին էսկալացիայից արդեն 15 օր է անցել, բայց զոհերի անուններ հրապարակված ցուցակ դեռ չունենք, պարոն վարչապետ, ինչու՞։ Այդտեղ հետևյալը կա նաև 44 օրյա պատերազմի փորձահաշվի առնելով, մենք եկել ենք եզրակայության, որ ճիշտ է զոհվածների մեր նահատակների անունները ինստիտուցիոնալ նախատեսված մեխանիզմով հրապարակել, դա զինծառայողների ապահովագրության հիմնադրամում արձանագրվող ցուցակն է, որը եւ անունները հրապարակվում է այնտեղ, 44 օրյա պատերազմի զոհերի ամբողջական անուն նույնպես հրապարակվել է այնտեղ, եւ մենք կարծում ենք, որ այդպես պետք է լինի ինստիտուցիոնալ մոտեցումը, բայց զոհերի անունները չհրապարակելը չի նշանակում ամբողջական, ոչ թե անուններ, այլ ցանկը չհրապարակել չի նշանակում, որ գաղտնի է պահվում դա, որովհետև բնականաբար ընտանիքները նույնականացված զոհերի տեղեկացված են, և նաև իրենց ընտրությունն է, թե որքանով, այսինքն հրապարակվում այդ անունները կան։ Նաև հաշվի առնենք, որ կան մարմիններ, որոնք պետք է նույնականացվեն վերջնական, նախկին փորձը հաշվի առնելով, մենք գիտենք, որ ցավոք դեպքեր են եղել, երբ սխալ անուններ են հրապարակվել, այդ թվում թվացել է, թե վիզուալ նույնականացումը, նույնիսկ եղել է դեպք, երբ որ հարազատները ճանաչել են վիզուալ, բայց հետո ԴՆԹ նույնականացմամբ այլ բան է պարզվել, դրա համար նման թերմատություններից խուսափելու համար ճիշտ է, որ կա գործող օրենքով սահմանված ինստիտուցիոնալ մեխանիզմ, և այդ ինստիտուցիոնալ մեխանիզմը պետք է հրապարակի այն դեպքերը, որոնք դեյուրե հաստատվել են։